Ուրեմն, սիրելի բաժանորդներ, ես ձեզ խոստացա, որ կներկայացնեմ արդյունքը։ Ուրեմն, նախ ամենից առաջ կխնդրեի ձեզ մի բան եւս։ Երբ որ գրում եք մեկնաբանություններ, պարտադիր տեսանյութը լրիվ նայեք, նոր գրեք։ Ես այս տեսանյութը գցելու ընթացքում ձեզ ասել էի, որ ես քիչ անց կտեղադրեմ, թե ինչպիսին է արդյունքը որոշ ժամանակ անց։ Մեկը գրել է, որ եթե չեք կարողանում դուք ինչ որ բան մինչև վերջ լավ անել, ուրեմն միք տեղադրեք այս տեսանյութը։ Ուրեմն նախ փորձեք տեսանյութը լսել, հետո նոր մեկնաբանություններ գրեք։ Որովհետեւ եթե ես չկարողանամ ինչ որ բան լավ անել, ես առանց ձեր խորհրդի էլ չեմ գցի այդ տեսանյութը։ Այնպես որ այստեղ ես նշել էի, որ հիմա ցույց կդամ, թե ինչպես անենք, որպեսզի հեշտությամբ ազատվենք կեղտապը ձերից, եւ մի տարբերակով կիսվել էի, որի արդյունքը ես նաեւ խոստացել էի, որ որոշ ժամանակ անց կտեղադրեմ։ Իսկ այժմ, տեսեք, ես արդեն թողել եմ, անցել եմ մոտ 1 ժամի չափ։ Եվ ես զարմացած մնացի, թե ինչպես արագությամբ քայքայվեց, նայեք, երկաթից սպիտակե բացվել է։ Հիմա մնում է, որպեսզի ես մլով, խփելով սպիտակեցնեմ ձեր ներկայությամբ, ես սա կարող եի անել, հետո արդյունքը ցույց տալ, բայց ես պարտադիր որոշեցի, որպեսզի կիսվեմ ձեզ հետ։ Հիմա տեսեք, ինչ եմ ներկայացնելու։ Հիմա տեսեք, նախ ամենից առաջ պարտադիր ձեռնոցներ ենք նորից հագնում, որովհետև քացախը եւ լիմոն դուզին, որը լցել ենք, կամ կիտրոնի աղը, որը ես արդեն գցել եմ, ինքը չափազանց արդեն քայքայիչ ազդեցություն ունի։ Ես նախկին տեսանյութի մեջ գրել եմ նաև կոկակոլան, որը հաջող մարտիկ խմում են, լրիվ քիմիա է, թույն է, այնպես որ մաքրության մեջ օգտագործեք, եթե քնում եք։ Եթե մտցնեք կոկակոլայի մեջ, ինքը մեկ օր թողնեք, ինքը մենակ կմնա, որ ցայեք հանեք, ինքը շատ լավ կմաքրի։ Եթե հանկարծ մի փոքր էլ ջանք մնա, ապա պարզապես կարող եք մի փոքր մլով խփել։ Հիմա տեսեք, ես մաքրեմ, փայլեցնեմ, տեսեք ինչպեսի հիանալի արդյունք կստանանք մենք քացախի եւ կիտրոնաթթվի օգնությամբ։ Ահա, ես այս տարբերակով մլից եմ վերցրել, հիմա տեսնենք։ Այս փոճից սկսենք խփել։ Հիմա տեսեք, մլով ես այս ամենը լավ խփում եմ, որպեսզի ժանգերը դուրս գա։ Տեսեք, ինչքան է հասցրել հայկայը երկաթը արդեն։ Հիմա տեսեք, ինքը արդեն ինչքան սպիտակում է։ Ուշադիր այստեղ նայեք, երկաթ ինչքան թեղին է, ինքը արդեն բացվում ու չափազանց փայլ է ստացել արդեն։ Տեսակ, ինքը ինչքան լավ է բացում, բայց մենք լրիվ սպիտակ արդյունք ենք ստանալու միասին։ Տեսեք, մենք լավ մլով խփում ենք։ Ինքը չափազանց արդեն լավ փայլ ստացվեց ու շատ լավ մակրվում է, տեսեք։ Ահա։ Տեսեք, նորից կան ժանգեր։ Տեսնում եք։ Ահա։ Նորից կան ժանգեր, որոնցից պարտադիր պետք է ազատվենք։ Տեսեք, այստեղ է կա։ Հիմա ինչ կան հնարավոր է նորից այս մլի օգնությամբ ես նորից կխփեմ։ Ահա, ես ինչպես տեսնում եք, արդեն զգալի տարբերություն կա։
Բայց այս տարբերությունը մեզ համար պետք է բավարար չլինի, որովհետև եթե մի փոքր նույնիսկ տեսեք այստեղ մոտեցրու ժանգեր մնան, իջ ինքնորից կքայքայեն, դրա համար մենք լրիվ պետք է ազատվենք այս ժանգերից։ Ահա, հիմա նորից թողնում եմ, որպիսի մնա այս հեղուկի մեջ, այս անգամ մի փոքր ավելի երկար եմ թողնում, այնուհետև նորից մեր մլի օգնությամբ կզարգենք և ինքը լրիվությամբ կարծում եմ, որ պետք է որ մակրվի։ Ահա, մինչև գերազանց արդյունք չստանանք, չենք դատարի անելուց։ Ես այսպիսի բնավորություն ունեմ, միշտ սիրում եմ ամեն ինչը կամ շատ լավ անել կամ չանել, որովհետև եթե կիսատ անես, նորից ես անել, ու ավելի լավ է մի գործ անես, լավ վերջացնես, հետո նոր մյուս գործ անես։ Ճիշտ է, մյուս գործերը շատ կտուժեն, բայց կարևոր չէ ինձ համար, ես չեմ կարող կիսատ գործեր անել, միշտ աշխատում եմ, որ միանգամից անեմ շատ ավելի լավ։ Ահա, տեսեք, արդեն ինքը բավականին փայլում է, մա անհրամասնորեն ուզում եմ, որպեսզի տեսնեք, հիմա թողնում եմ նորից որոշ ժամանակ անց, նորից կմաքրեմ, կտեսնենք արդյունքը։ Վերջին անգամ է կմաքրենք և վերջ, քանի որ չափազանց շատ էր ժանգոտված, հիմա ես կանեմ, մի քանի անգամով մաքրեցի և ասեմ հեշտականությամբ ես լվացնում էի։ Ուրեմն տեսեք, բաներ կա, որ արդեն մոտեցրու տեսնեն, երկաթը ինքը արդեն ժանգից փտե մի փոքր տագը սևացել է։ Տեսեք, այս կողմը օրինակ, սա չի սպիտակելու, սա սերի չի դառնալու, որովհետև ինքը արդեն ժանգը մաքրվել է լրիվ։ Տեսեք, սա եթե նույնիսկ դանակով է անենք, դուրս չի գա, փոքրիկ այս սև կետիկները մնալու են, բայց ժանգից մենք արդեն լրիվ ազատվել ենք, իսկ որը որ ժանգ է, նույնիսկ դանակով եթե քերենք, ինքը դուրս կգա, ան, տեսեք, ան, տեսեք, սա օրինակ ժանգ է, այս մի փոքր հատվածը, եթե դանակով է անենք, ինքը դուրս կգա, բայց վերջում սև հետքեր են մնալու, դրանից չեք վախենա, որովհետև ժանգը արդեն ամբողջությամբ քայքայ է հանել է կիտրոնի աղը և քացախը։ Հիմա ընտանուր մի հատ է կմաքրենք ու վերջացրեցինք, մենք ազատվեցինք ամբողջությամբ ժանգից։ Տեսեք, եթե սա ավելի երկար մնար ու մենք չմաքրենք, ամբողջությամբ կքայքայվեր, էլ ժանգ չկա, ընդհանրապես վրան մաքրել ենք, ազատվել ենք, հիմա ընտանուր կփայլեցնեմ և կվերջացնենք։ Հիմա մնում է, որ սա հոսող ջրի տակ ցայենք, չորացնենք և վերջ, մենք արդեն լրիվությամբ ազատվել ենք ժանգից, քայքայվելու։ Ահա, հիմա տեսեք, սա չորացնում եմ արդեն և տեսեք, ինչքան լավ մաքրվեց, ազատվեցինք ամբողջությամբ ժանգերից։ Սիրելիներ, այս կանը ինչ կցանկանայի ձեզ հետ կիսվել, մենք ունեցանք այսպիսի արդյունք, ինքը ամբողջությամբ ժանգից ազատված է, ես տեսանյութ կտեղադրել եմ սկզբում, դուք գիտեք թե ինչպիսին էր սկզբից, ովքեր որ սկզբի տեսանյութը չեն տեսել, սրանից առաջ տեղադրված տեսանյութն է, այնպես որ կարող եք դիտել այն, այսպես ուրեմն այս հեշտ տարբերակով ես տեղադրեցի տեսանյութ, իսկ սրանից հետո ես տեղադրելու եմ այն տեսանյութը, թե ինչպես կարող ենք մաքրել հեշտությամբ ապակյա կապարիչները կամ մեր ամանները, որ տեղադրում ենք, երբ որ լավ դա ցույց տամ։ Ուրեմն տեսեք, այս սետկաները, որ կան, մենք տեղադրում ենք մեր ամանները, ինքը շատ արագությամբ կարող է այսպիսի կեղտեր մեջը լցվել։ Շապատը մենք պարտադիր պետք է լվացնենք այս ամանները, ես այսօր սա էլ եմ մաքրելու ու պարտադիր կկիսվեմ ձեզ հետ, թե ինչպես մաքրենք, այս տեսանյութից հետո կտեղադրեմ և ապակյա կապարիչները կամ ամանեղեն, ինչպես լվացնենք, որ
շատ լավ մակրվի, ինչպես նաև այս սետկաները, ասեմ, չափազանց հարմար են սրանք, եղել է պահեր, որ որոշել եմ ասա ազատվեմ սրանից, բայց ինքը այնքան ամանները իր մեջ շատ պարունակում, որ հեշտացնում է աման լվալուց մեր աշխատանքը, բայց այնքան էլ շուտ է կեղտոտվում, դրա համար էլ շատ արագ հեշտ մակրելու տարբերակ ձեզ կառաջարկեմ այսօր։ Ովքեր որ բաժանորդակրված չեն, պարտադիր բաժանորդակրվեք, չմոռանաք զանգակի կոճակը սեղմել, որովհետև նմանատիպ հետաքրքիր տեսանյութերը հակառակ դեպքում բաց կթողնեք։ Այսպիսով մնացեք մեզ հետ, որպեսզի դիտեք հետագա օգտակար տեսանյութերը։